Tokyo-ում կայացած G7-ի երկրների արտգործնախարարների հանդիպման ժամանակ քննարկվել են նաև Լեռնային Ղարաբաղից հայերի բռնի տեղահանման հետևանքները։ Մենք լրջորեն մտահոգված ենք Ադրբեջանի կողմից իրականացված ռազմական գործողության հետևանքով Լեռնային Ղարաբաղից հայերի տեղահանման հումանիտար հետևանքներով, նշված է հայտարարության մեջ։ Նախարարներն Ադրբեջանին կոչ են արել լիովին կատարել միջազգային մարդասիրական իրավունքով ստանձնած պարտավորությունները և ողջունել են միջազգային ջանքերն ուղղված տեղահանվածների անհետաձգելի մարդասիրական կարիքների բավարարմանը։ Ընդգծում ենք մեր աջակցությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն և տևական խաղաղության հաստատմանը, հիմնված ուժի չկիրառման, ինքնիշխանության հարգանքի, անձեռնմխելիության և տարածքային ամբողջականության սկզբունքների վրա։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Իմանգալի Տասմանկամբետովը հայտարարել է ՀԱՊԿ երկրներին ուղված մի շարք սպառնալիքների մասին։ Անդրադառնալով Հարավային Կովկասում տիրող ծանր իրավիճակին, ուզում եմ ևս մեկ անգամ ընդգծել, որ ՀԱՊԿ որոշման նախագիծը, որն ուղված էր տարածաշրջանում իրավիճակը լիցքաթափելուն և որը ցավոք չընդունվեց անցած տարվա նոյեմբերին, մնում է ուժի մեջ, ասել է ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը։ Տասմանկամբետովի խոսքով ՀԱՊԿ պատասխանատվության գոտու հարավային սահմաններում պահպանվում է ահաբեկչական գործունեության, անօրինական միգրացիայի, զենքի և թմրամիջոցների ապօրինի շրջանառության վտանգը։ Հարավային Կորեայի արտաքին գործերի նախարարությունը նախատեսում է մինչև հաջորդ տարվա երկրորդ կես դեսպանություններ բացել 10 երկրում՝ Եվրոպայում, Աֆրիկայում, Հարավային Ամերիկայում և Խաղաղ օվկիանոսյան տարածաշրջանում։ Սա 16 տարվա ընթացքում առաջին դեպքն է, երբ Հարավային Կորեայի կառավարությունը 1 տարվա ընթացքում բացում է 10 կամ ավելի դեսպանություն։ Արտգործնախարարությունը հայտարարել է, որ այդ քայլը նպատակ ունի ընդլայնել Հարավային Կորեայի դիվանագիտական ներուժման ցանցը։ Նոր դեսպանատներ կբացվեն նաև Հայաստանում, Վրաստանում և այլ երկրներում։ Եվրահանձնաժողովն ընդունել է 2023 թվականի ինլայնման փաթեթը, որով Եվրամիության խորհրդին խորհուրդ է տրվել Եվրամիության նանդամակցության շուրջ բանակցություններ սկսել Ուկրաինայի և Մոլդովայի հետ։ Նույն բանակցությունները կսկսվեն նաև Բոսնիա և Հերցեգովինայի հետ Եվրամիության կողմից սահմանված պայմանների կատարման դեպքում։ Եվրահանձնաժողովը Եվրամիության խորհրդին առաջարկել է Վրաստանին տրամադրել Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ, սակայն վերապահումներով։ Թբիլիսին պարտավոր է շարունակել Եվրահանձնաժողովի կողմից տրամադրված 12 հանձնարարականի իրականացումը։ Այս կապակցությամբ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցի Ժոզեփ Բորելը գրել է, վրաց ժողովուրդը բազմիցս ցույց է տվել իր անսասան հավատարմությունը եվրոպական արժեքներին, մենք կշարունակենք աջակցել Վրաստանին։ Թուրքիան դադարեցնում է Իսրայելի հետ էներգետիկ նախագծերի իրականացումը, հայտարարել է Թուրքիայի էներգետիկայի նախարարը։ Նման պայմաններում Իսրայելի հետ նախագծերի իրականացման մասին խոսելն անտեղի է։ Միակ բանը, ինչի մասին կարող ենք խոսել, Գազայի հատվածին էլեկտրաէներգիայի և ջրի մատակարարումն է, ասել է նա։ Նոյեմբերի 4-ին Գազայի հատվածում տեղի ունեցող իրադարձությունների հետ կապված խորհրդակցությունների համար Թուրքիան Իսրայելից հետեր կանչել իր դեսպանին։ Նույն օրը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հայտարարել էր Իսրայելի կառավարության ղեկավար Բենյամին Նեթանյահուի հետ հետագա շփումներից հրաժարվելու մասին։ Թուրքիայի ղեկավարն ընդգծել էր, որ Իսրայելի վարչապետն այլևս այն անձը չէ, որի հետ Թուրքիան կարող է բանակցել։ Նշենք, որ Թուրքիայի դաշնակից Ադրբեջանը, որը Բաքու-Թբիլիսի-Ջեյհան նավթամուղով մատակարարում է Իսրայելում սպառվող նավթի ծավալի մոտ կեսը, իսրայելական կողմի հետ էներգետիկ ոլորտում համագործակցությունը մտադիր չէ վերանայել։ BBC-ի հետ հարցազրույցում Հեզբոլահի ղեկավարի տեղակալը հայտարարել է, որ մերձավոր արևելքում պատերազմի ինլայնման իրական վտանգ կա։ Շեյխ Նաիմ Քասեմը նշել է, որ Իսրայելը մեծացնում է ագրեսիան խաղաղ բնակչության դեմ և սպանում ավելի շատ կանանց ու երեխաների։ Իսկ դա նրա խոսքով չի կարող տարածաշրջանի համար իրական վտանգներ չստեղծել։ Նրա խոսքով Իսրայելի գործողություններն ավելի են մոբիլիզացնում պաղեստինցիներին։ Գազայի հատվածը չի կարող ապագայում կառավարվել ոչ Համասի, ոչ Իսրայելի կողմից, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Ճապոնիա կատարած այցի շրջանակում։ Առաջին Գազան չի կարող կառավարել Համասի կողմից, այլապես պարզապես կլինի հոկտեմբերի 7-ի կրկնություն և Գազան կօգտագործվի որպես ահաբեկչական գրոհներ սկսելու վայր։ Պարզ է նաև, որ Իսրայելը չի կարող օկուպացնել Գազան։ Գուցե մեզ պետք է անցումային շրջան, ասել է Բլինքենը։ G7-ի երկրների համատեղ հայտարարության մեջ նշվում է, որ Իսրայելն իրավունք ունի պաշտպանվել միաժամանակ ընդգծելով խաղաղ բնակիչներին պաշտպանելու և միջազգային մարդասիրական իրավունքին համապատասխանելու անհրաժեշտությունը։ Համասը հրապարակել է ավելի քան 600 օտարերկրյա քաղաքացիների և երկքաղաքացիություն ունեցող պաղեստինցիների ցանկ, որոնք կարող են հեռանալ Գազայի հատվածից Ռաֆա անցակետով։ Ցուցակումներ արված են Գերմանիայի, Կանադայի, Ռումինիայի, Ուկրաինայի և Ֆիլիպինների քաղաքացիներ։ Համասի հրապարակած ցանկում կա նաև Միացյալ Նահանգների շուրջ 100 քաղաքացի։ Անցակետը քաղաքացիական անձանց համար բացվել է նոյեմբերի 1-ին, այնտեղով անցնել կարող են օտարերկրացիներն ու ծանր վիրավորում ունեցող որոշ պաղեստինցիներ։ Մերի Ներսիսյան, Լուրեր։